Ես շատ սիրեմ քրել ու գարտալ հայերեն։ Ես բոլոր հայերը սիրտիս մեջ պահել եմ։ Բոլորիդ բախտավոր նվերներ։ Գեցե Հայասկը։ Հայերեն։ Մեր շուրջը լեզուներ նոր ու հին, մեր շուրջը գխոսին այլորեն, ետ խոսին կեղպայր իմ հայերեն, գուլ չեր տանք այս ահեղ լապումին, թույլ չդանք մեր լեզուն ավերեր, ետ խոսին կեղպայր իմ հայերեն, մենք ունինք մեծ սկո մասի սար, այդ սար ու գուկախոր տարերեն, անան վերջ գխոսի հայերեն, Զավագը թագական դպրոց տար, ետ քրե Մեսրոպյան դարերով, ետ խոսի մեր անուշ փարերով, մեզ սրվեց փազուկը անօրեն, թե գուզես սեր ու ներ մեզ նելեն, մենք հայ ենք եւ խոսինք հայերեն, այս օդար աշխարհի ծուր դերուն, եկ սիրենք մեր լեզուն չեր մորեն, երբ վարենք ու վարինք հայերեն։ Բարև ձեզ սիրելիներ, ահա վասի 26 անունները, որոնք պիտի մասնակցեին մեծագույն վիճակահանության։ Շնորհակալություն եմ հայտնում մինչև այսօր պատասխաններս բարձր գնահատելու համար։ Ողջունում եմ ձեր գազմագերբած մրցույթը օդար ափերում հայ հասարակության մեջ հայ ժողովրդի եւ նրա պատմության հանդեպ սեր եւ հետաքրքրություն հարաճացնելը եւ ձեր անշահախնդիր աշխատանքը։ Հարգանքներով Սուրեն Պետրոսյան։ Դարոն եւ Ստեփան Ստեփանյան, Indian Orchard, Massachusetts։ Andy and Maral Boyrazian, Morton Grove, Illinois։ Misak Tanashian, Los Angeles, California։ Armenuhi Kalastian, Rancho Cordova, California։ Hasmik Darmanjian, Glendale, California. Violet Apelian, Modesto, California. Zvart Tutikian, Clovis, California. Anush Avdalian, Los Angeles, California. Vahe and Hasmik Puchakjian, Granada Hills, California. Armine Tanashian, Los Angeles, California. Armen Aroyan, Monrovia, California. Haig Minasian, Rancho Cordova, California. Anahit Kharibian, Turlock, California. Migran Vartanian, Glendale, California. John and Anahit Habeshian, North Hollywood, California. Mary Hovsepian, North Hollywood, California. Nahim Chakmakjian, North Hollywood, California. Silva Aladjian, Los Angeles, California. Իմ սիրելի արձո ընկերություն, շատ շնորհակալ եմ, որ գազմագերբեցիք այսպիսի խաղարգություն նվիրված մեր հայ ժողովրդի պատմությունը։ Այս օդար ափերում այդպիսի հաղորդումները շատ կարևոր են մեր հայ մանուկների համար եւ նաեւ շատ ուրախ եմ, որ մասնակցեցի այսպիսի հետաքրքիր եւ հերթական ձեր հաղորդմանը։ Ձեր թույլատվությամբ ես ուղարկում եմ իմ նկարը եւ անհամբեր սպասում խաղարգության։ Հույսով եմ, որ կլինեմ այս խաղարգության հաղթողներից մեկը։ Հաջողություն եւ առողջություն ձեր բոլոր աշխատագիտներին Արմեն Բրուդյանի կողմից։ Բարև ձեզ Արձո Computers, իմ անունս Անահիտ Թուտիկյան, գուզեի բզդիկ երկտողով խորին շնորհակալություն հայտնել ձեզ այս գեղեցիկ հայկական պրոգրամի համար, որ մեզ շատ բաներ վերահիշեց մեր անցյալ հայ պատմության վերաբերյալ։ Ես շատ ուրախ եմ եւ հուսամ կշարունակվի նույնպես այս տարի։ Անահիտ Թուտիկյան։ Անա Թուրչունյան, La Crescenta, California։ Սիրելի Արձո Computers, ուղարկում եմ իմ նկարը շնորհակալություն ու շատ ուրախության համար,
Յոթերորդ Թասրանի աշակերտուհի Աննա Թուրչունյան։ Հարգելի Արզո Կոմպյուտերի աշխատագիտներից, ես Աննի Օհաննեսյանն եմ, 9 տարեկան։ Մասնակցում եմ ձեր հայագիտական մրցույթներին, իմ մեծելի օգնությամբ և շատ բաներ եմ սովորել պատմությանից։ Շնորհակալություն ձեր դժվար աշխատանքներուն համար։ Աննի Օհաննեսյան։ Աննիկ Թոփաչիկյան, Glendale, California։ Հարկարժան Արզոյին, ուղարկում եմ նգարս, ծնվել եմ Հունաստանի մայրաքաղաք Աթենքում 1922 թվին ապրիլ 3-ին։ Ծնողքս ադանացի, ցեղասպանությունից վերապրված քաղտագանի զավակ ենք։ Ձեր ողջ կազմին կցանգանք անսպար, ուժ, երանդ և քորձերի հաջողություն։ Փարով ավարտեցինք մտքի մարզանքը փոլորելով դարին։ Արզոյին չկնաղ աղջիկների, սիրալիր ջիչը հայկական հերուստացուցեն ամեն ամիս թողնչե անդադար պատվից արժանավորած։ Գանկահայտ շնորհակալությամբ Աննիկ Սարգսի Թոփաչիկյան։ Հարգելի Արզո Կոմպյուտերի նախակա, ես Իզաբելա Արաքելյան, ձգտել եմ պատասխանելու ձեր տված 12-րդական մրցույթի հարցերին։ Հետևել և սկացել եմ ձեզի վիճակահանության, որից երկու անգամ ես լսելով անուն ասկանունս, հերոստացույցով շատ եմ ոգևորվել։ Հույսով եմ, որ վերջի անգամ լինելով ուղարկում եմ իմ լուսանգարս, որ նորից մասնագից լինեմ խաղին։ Գնահատում եմ ձեր արած մեծ գործը հայ երեխաների համար, որոնք հայրենիքից շատ հեռու են ապրում։ Հույսով եմ, որ բոլոր ովքեր մասնակցեցին շատ բաներ ուսումնասիրելով հարցերին, ճիշտ պատասխաններ կրելու իրանց ուղեղի ձալքերում ինչ-որ մի բան կրանցվեց անմոռացության։ Ցանկանում եմ բոլոր խաղը կազմակերպողներին նախակահի հետ հանդերձ առողջություն, ուժ ու երանդ ձեր գործի ընթացքին։ Իզաբելա Արաքելյան։ Անատոլի Պապոյան գրե։ Հարգելի Արզո, ընդունեք իմ խորին շնորհակալությունս իմ պատասխանների բարձր գնահատանք տալու համար։ Գուզեմ մի քանի խոսք ասել իմ մասնակցության մասին։ Իմ տղաները, Վահանը 14 տարեկան և Վարդանը 13 տարեկան, թիմեցին ինձ օգնելու իրենց ձեր հարցերն պատասխանելու համար։ Այնուհետև սկացի, որ սա մի գեղեցիկ ձեռնարկ է, որը նրանց հնարավորություն է տալիս ավելի լավ ծանոթանալու մեր ժողովրդի պատմության։ Եվ ես առաջին հերթին գնահատում եմ ձեր այդ հայրենանվեր աշխատանքը։ Ցանկացած մասնագից բնականաբար ցանկանում է դիրանալ գլխավոր մրցանակին, սակայն բարձր գնահատանքներով վիճակահանության արդյունքից ցանկացած մասնագից արդեն ստացել է իր մրցանակը, շփելով իր ժողովրդի պատմությանը։ Ես հաջողություն եմ ցանկանում ձեզ և մրցույթի բոլոր մասնագիտներին։ Հարգանքներով Անատոլի Պապոյան։ Իսկ մեր այս մրցույթին հերոսները եղան առաջին Սուրեն Պետրոսյան, Անատոլի Պապոյան, երկրորդ Միգրան Վարդանյան, երրորդ Աննա Թրչունյան։ Եվ նաև մեր սրդակին շնորհակալությունները կուզենք հայտնել մեր 568 մասնակցողներուն, որոնք մեծ աշխատանքով իրենց մասնակցությունը բերին մեր հայոց պատմության և գիտության։ Ու մեծագույն շնորհակալությունները կուզենք հայտնել այն բոլոր անձերուն, որոնք դգնաճան աշխատանք բերին մեր այս պրոգրամի հաջողության։ Հարցումներու պատրաստություն՝ Բարոն Էդմն Ազադյան, Պրոֆեսոր Գևորգ Բարդակչյան, Դոկտոր Անտրանիկ Չելեբյան և Ֆադեր Դարոն Ստեփանյան։ Ներգայացման աշխատանք Սարգիս Արզումանյան, Արա Մոմջյան, Գարո Դեմիրջյան,
Հակոբ Դեմիրճյան և Նորար Շրվանյան. Armenian Teletime Broadcasting, George Muradian, Sarki Muradian. Իսկ ընդհանուր ներգայացման աշխատանք և արդատրություն Mike Arzumanian. Սիրելիներ, մի քանի րոպե հետ պիտի սկսենք ներգայացնել մեծագույն վիճակահանությունը։ Վիճակահանության 568 մասնակցողներեն ունին 26 անձեր, որոնք 8 անգամ եւ ավելի շիտակ պատասխանած են։ Եվ 26 անձերը պիտի ստանան զանազան նվերներ։ Ահա Վասիկ, պիտի սկսենք ընտրելու առաջին 3 հաղթավոր անձերը, որոնք պիտի ստանան Արզոյի հայկական դարերը և Grolier Multimedia Encyclopedia. Առաջին անձը դիտել լավ։ Առաջին հաղթավորը Անահիտ Մոդեստո Կալիֆորնիա։ Երրորդ շահողը դիտել լավ։ Նահին Չակմախչյան, North Hollywood, California. Շնորհակալություն։ Իսկ երրորդ շահողը պիտի ելա։ Սուրեն Պետրոսյան from Los Angeles, California. Հաջորդ 3 անձերը պիտի ստանան Արզոյի հայկական դարերը և Printmaster Gold Classic 2. Իսկ 4-րդ հաղթավոր անձը պիտի ելա։ Վահե and Հասմիկ Բոյակչյան from Granada Hills, California. Երրորդ շահող անձը պիտի ելա։ Միգրան Վարդանյան, Գլենդեյլ, Կալիֆորնիա։ Շնորհակալ եմ։ Իսկ մեծերորդ շահող անձը պիտի ելա։ Մարալ Բոլիրազյան։ Իսկ հաջորդ 10 անձերը պիտի ստանան Արզոյի հայկական դարերը և Արզոյի Հայաստան 3 CD-ները։ Իսկ 7-րդ հաղթավոր անձը պիտի ելա։ Silva Alachian, Los Angeles, California. Ահա Վասիկ, դնդրենք 8-րդ անձը։ Անունն է Մերի Հովսեփյան, North Hollywood, California.
Իներոր շահողը պիտի ելա։ Զվար Թուտիկյան, Կլովես, Կալիֆորնիա։ Իսկ 10-րդ շահողը պիտի ելա։ Դարոն և Ստեպան Ստեպանյան, Ինդիան Օրչարդ, Մասաչուսեթս են, շնորհակալ։ Իսկ 11-րդ շահողը պիտի ելա։ Անիկ Թոպացյան, Գլենդեյլ, Կալիֆորնիա, շնորհակալ։ Իսկ 12-րդ փախտավոր անձն է։ Միսակ Թանասյան, from Los Angeles, California. Das Niero Chavo Anzu mit ihr lang. Wow! Hasmik Darmanjian, Glendale, California. Schon mal wohl da. Ist das eine Chorot Fachtabor Anzu mit ihr lang? Annie Ohanesyan from Fresno, California. Is das nicht hier auf Pachtabor anzubieten, la? Schnorragal in Marine. Anunde Violet Aphelian, Modesto, California. Das ne Wetzero Chaho Anza wie dir lang. Jan Yev Anahit Habeshian, North Hollywood, California. Schma Volga. Es Kajot Ute Chaho Nera, Bidestanan, Computer Keyboard, Haigagan Darero. Իսկ 17-րդ փախտավոր անձն է։ Արմեն Բրության, Լոս Անջելես, Կալիֆորնիա։ Դասն 8-րդ շահողը պիտի ելա։ Armen Arroyan, Monrovia, California. Shnavarinda. Is Gasni Inirot, Shaho Bigla, Joseph? Joseph? Nikatsade. Thank you. Anine Anahit, Caribbean, Tulak, California. Հանելոր պախտավոր անցնե։ Իսաբելլա Արակելյան, Գլենդել, Կալիֆորնիա։ Իսկ 21-րդ պախտավոր անցնե։ Armenohi Galstian from Rancho Cordova, California.
23-րդ փախտավոր անձը Բիլլա։ Anush Avdalian from Los Angeles, California. Kesanierot Pachtavor Anzabidiela. Ureman Anatoly Papoyan, Los Angeles, California. Shunavorla. 24-րդ փախտավոր անձը՝ Բիլլա։ Անունն է Աննա Տրչունյան, La Crescenta, California։ 3-րդ, ահա Վասիկ ընդրեցին 24 անձերը, իսկ վերջին 2 անձերը առաջին ընդրվողը Բիդի ըստանա Epson Stylus Color Printer-ը, իսկ վերջին անձը բիդի արժանանա Multimedia Arzo Pentium 200 Computer-ը, որն է մեծագույն նվերը։ Ջոզեֆ Ավոմխանը, Խաբնե Ջոզեֆ Ավոմնա, մեկ հատ մենք ինձ դուր։ Օքեյ։ Խաբնե Խաբնե լավ մխանը։ Thank you. Ուրեմն անունն է Արմինե Թանաշյան, Los Angeles, California. Որպեսզի ստանա Epson Stylus Color Printer-ը, Epson 400. Իսկ վերջին անձը, որ ունի Աս հավգիտի մեջը, որ ովևէ մեկը չի գիտեր ով է շահող անձը, պիտի ստանա մեծագույն նվերը։ Անունն է… Վաո… Հայկ Մինասյան, Ռենչո Կորդովա, Կալիֆորնիա։ Մեծ ուրախությամբ կուզենք շնորհավորել բոլոր շահողները, մասնավորապես վերջին 2 փախտավորները. Արմինե Թանաշյան, Los Angeles, California-ին, որ շահեցավ Epson Stylus Color Printer-ը։ Իսկ Հայկ Մինասյան, Ռենչո Կորդովա, California-ին, որ արժանացավ Arzo-ի մեծագույն նվերը, որն է Arzo Multimedia Pentium 200 MMX computer-ը, մոնիտորով եւ կիբորդով միասին, որ կբարունակե Windows 95, 2 GB hard drive, 32 MB memory, 24 speed CD-RAM, 56K fax modem card, sound card, speakers, օժտված հայկական դարերով։ Անկամ եւս մեծ շնորհակալություն մեր բոլոր անդամներուն։ Ցտեսություն։